Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգելի աջակիցներ, գաղափարակից ընկերներ։ Ինչպես եւ խոստացել էինք, ազգային ժողովրդավարական բևեռը հանդես է գալիս մարտ ամսին ձեր իսկ կողմից կատարված դրամական նվիրատվությունների հաշվետվությամբ։ Ինչպես գիտեք, ազգային ժողովրդավարական բևեռը հատուկ թիրախային դրամահավաքներից զատ իրականացնում է նաեւ ամենամսյա դրամահավաք, որը նյութական ապահովություն կստեղծի Հայաստանում գործող ազգային քաղաքական ուժի համար իրականացնել աշխատանքների պլանավորում և թափանցիկ գործելավոճով ներկայացնել, թե ինչպես են օգտագործվում ձեր ներդրումները ազգային ազատագրական պայքարի ընթացքում։ Պարզ է, որ քաղաքականից զատ բևեռը գործունեությունը իրականացնում տարբեր ուղություններով։ Ավելին, ներկայումս Հայաստան ռեժիմի դեմ կռիվ տվող և հրապարակներից տուն չգնացող միակ քաղաքական ուժն է, որը ենթարկվում է հրեշավոր ճնշումների, և որին աջակցելը կարևոր է ինչպես ֆիզիկական ներկայությամբ, այնպես էլ նյութական ռեսուրսներով։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր վստահելով քաղաքական մեր դիմադրությանն ու ազգային ինքնապաշտպանությանը, մարտ ամսին միացան մեզ, իրենց լուման նվիրաբերելով հայրենապաշտպանության գործին։ Նրանք 82-ն էին, նրանց անունները դուք հիմա ընթերցում եք այս տեսանյութի ներքևի հատվածում վազող տողով։ Ինչպես նշեցի, իրականացվում է նաև առանձին թիրախային դրամահավաք, խոսքը վերաբերվում է Միացյալ Նահանգներում բևեռի լոբիստական գործունեությանը։ 10 հոգի մարտ ամսին դրամական նվիրատվություն է իրականացրել, այդպիսով աջակցելով ազգային ժողովրդավարական բևեռի լոբիստական գործունեությանը Միացյալ Նահանգներում։ Ազգային ժողովրդավարական բևեռը այս հարցով համագործակցում է ճանաչված Livingstone Group ընկերության հետ, և ձեր հանգանակությունները ուղղակի ծառայեցվում են Վաշինգտոնում լոբինգ իրականացնելու Հայաստանի անվտանգությանը և Միացյալ Նահանգների հետ գործընկերությանը վերաբերող առանցքային հարցերը բարձրացնելու համար։ Կարևոր է ընդգծել նաև արդեն տեսանելի ձեռքբերումները։ Ինչպես հայտնի է, օրերս Washington Times-ում լույս տեսավ Ռոբերտ Լիվինգստոնի հոդվածը, որում նա խոսում է Հայաստանի ներկայիս մարտահրավերների, Ռուսաստանի կողմից Հայաստանը տասնամյակներով դիվանագիտական, տնտեսական և քաղաքական ակցիաների մեջ պահելու, Հայաստանի նկատմամբ իր պայմանագրային պարտավորությունները ուրանալու, Ադրբեջանին սատարելու և Ուկրաինան ներխուժելուց օրեր առաջ Ադրբեջանի հետ համապարփակ դաշնագիր ստորագրելու մասին։ Հոդվածում խոսվում էր նաև ազգային ժողովրդավարական բևեռի որպես ամենանշանակալի արևմտամետ ուժի դերի և ծավալուն գործունեության մասին, այդ թվում Վաշինգտոնում։ Մասնավորապես նշվում է ռուսական զորքերը ՄԱԿ-ի մանդատով օժտված խաղաղապահներով փոխարինելու պահանջով և Ռուսաստանի ռազմական ներկայության դեմ բևեռի ցույցերի, ինչպես նաև Livingstone Group լոբիստական կազմակերպության աջակցությամբ իր ուղերձը Վաշինգտոն հասցնելու մասին։ Հոդվածում բերված են Վաշինգտոնում հանդիպումների և աշխատանքի մանրամասներ։ Սա էական քաղաքական դիվանագիտական հաղթանակ է, ինչը հնարավոր է միայն ձեր օժանդակությամբ և աջակցությամբ։ Որպես հաշվետվություն նշենք, որ 82 մեր հայրենակիցների քաղաքական ներդրումների հաշվին գոյացած փոքրիկ բյուջեի միջոցները ծախսվում են տարբեր ուղություններով՝ ակցիաների կազմակերպում, մարզային այցելություններ, ազատության հրապարակի շուրջօրյա նստացույցի հետ կապված ծախսեր և այլն։ Այդ գումարի մի մասն էլ հատկացվելու էր Նիկոլի ռեժիմի օրոք բանտերում հալածվող Սասնա ծռերի ընտանիքներին։ Նրանք նվիրյալներ են, ովքեր ինքնակամ հայտնվեցին հայրենիքի պաշտպանության զոհասեղանին և վտանգելով սեփական անձը առնվազն 4 տարի փրկեցին Արցախը թրքացումից։ Բայց հիմա ցավոք սրտի հայրենիքի համար բանտից են պայքարում։ Հենց նրանց ընտանիքներին էլ, որոնք իդեպ ծանր սոցիալական հոգեբանական խնդիրների մեջ են, որոշել էինք հատկացնել ձեր հանգանակությունների մի մասը։ Սակայն տեղեկացնենք, որ մարտի 29-ին ռեժիմի պատվերով ուժայինների կողմից իրականացված հայտնի խուզարկությունների ժամանակ ռեժիմի պահապան ոստիկանները իրենց հետ տարել են նաև ծրարված և մակագրված գումարները։ Ձեր հանգանակությունների մի մասը, սիրելի հայրենակիցներ, ռեժիմի մոտ է։
Իսկ online դրամա հավաքը շարունակվում է նաև հիմա, այս պահին եւս։ Ձեր ամենամսյա նվիրատվությունները չափազանց կարևոր են մեզ համար։ Ազգային ազատագրական պայքարի ճանապարհին, երբ մենք դիվային հարձակման մեջ ենք եւ պայքարում ենք քաղաքական տարբեր ճակատներում, ներքին եւ արտաքին թշնամիների դեմ, մեր միակ կայուն հենարանը դուք եք, նվիրյալ հայորդիներ։ Դուք, որ արժեքավոր ներդրում եք անում Հայաստանի քաղաքական ապագայի եւ պետականության պահպանության համար։ Ամենամսյա դրամահավաքը հնարավորություն կտա ազգային քաղաքական պայքար մղող մեր ուժին պլանավորել հերահար գործունեությունը։ Կարևոր է նաև, որ մենք կրկնապատկենք եւ եռապատկենք մարտ ամսվա արդյունքները։ Օրինակ, եթե նախորդ ամիս 82 մեր հայրենակիցներ են կատարել քաղաքական ներդրում ու նաև լոբիստական գործունեության համար առանձին 10 հոգի, ապա կարևոր է, որ ապրիլ ամսին նվիրատուների թիվը մի քանի 100-ի հասնի։ Մենք էլ սիրով ամեն ամիս կներկայացնենք մեր աջակից հայրենակիցների անվանացանկը եւ թե ինչ ուղություններով եւ ինչ նպատակի են ծախսվում ձեր նվիրատվությունները։ Ազգային ժողովրդավարական բևեռի գործունեությունը այլևս միայն քաղաքական բնորոշելը ճիշտ չէ։ Այն պայքար է հայրենիքի, գաղափարի, պետականության, տեսակի պահպանման եւ ազգային արժանապատվության համար։ Խոշոր իմաստով այն մեր լինելիության պայքարն է։ Եվ այդ պայքարում յուրաքանչյուր զինվոր իր կռիվն է տալիս. Մեկը սահմանում, մեկը հրապարակում, մեկը բանտում, զենքով, գրիչով, մեդիայով եւ այո, նաեւ հանգանակություններով։ Դուք օգնում եք ազգային ժողովրդավարական բևեռին պահպանել մեր տեսակն ու վերակերտել մեր ապագան։ Ձեր դրամական փոքրիկ աջակցությունը մեզ հույս է ներշնչում, որ մենք միայնակ չենք այս պայքարում եւ մեր հայրենիքի ապագան դեռ կարող է լինել ավելի ազգային եւ արժանապատիվ։ Դրամական հանգանակություններ կարող եք կատարել աշխարի որ ծայրում էլ լինեք, փոխանցումով թե արծերեն։ Բևեռի լոբիստական գործունեությանը օժանդակելու համար կարող եք հատուկ փոխանցել այդ նպատակին։ Դրամական փոխանցումների օնլայն երկու հղումները կարող եք գտնել հենց այս տեսանյութի YouTube-յան նկարագրության բաժնում։ Կարևորը հիշեք, որ անգամ փոքրիկ, սիմվոլիկ ձեր ներդրումը մեր գործունեությունն ավելի ամուր եւ ուժեղ է դարձնում։ Մեր անելիքը պարզ։ Մենք բոլորս միասին պահում ենք մեր տունը, մեր երկիրը, մեր պետությունը եւ հայի մեր տեսակը միասին, կռվելով նույն խրամատում, բայց տարբեր ճակատներում։ Այսքանը, առողջ եղեք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։